Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի ուսյունիկի մարզային վարչության ծառայողները հետևողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ համագործակցելով Հայաստանի Հանրապետության բեկմաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների հետ իրականացված մեծածավալ քննչական դատավարական գործողությունների ինչպես նաեւ համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձել են որ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հարավային մաքսատուն վարչության Մեղրիի ժամունքի պետը հանդիսանալով պաշտոնատար անձ 2020 թվականի հուլիսի 5-ից ոչ ավելի 2021 թվականի մարտի 3-ին երարյալ անկաջ ժամանակահատվածում նախնական համաձայնության գալով նույն մաքսային կետի պաշտոնատար անձ հանդիսացող այլ աշխատակիցների հետ ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող անձանց օկտին ակնհայտ ապօրինի գործողություններ կատարելու համար ստացել են առանձնապես խոշոր չափերով կաշառք կատարել պաշտոնեական կեղծիկներ ինչպես նաև շահադիտական դրդումներից ելնելով իրենց պաշտոնեական դիրքն օգտագործել են ծառայության շահերին հակա chak chen katarel irens tsarayogakan partakanutyunere EA kan vnaspats'arelov petutsyan orinak an shaherin vornan zgushutyan parachatsrel e tsalner hetevanqner aispes HM zbaghetsnelov Hayastani handrapetutsyan petakan yekamutneri komiteyi harafain maksatun varchutyan Megriyi maksayin ket bajni bajanmunki petipashtona entunele Irani islamakakan handrapetutsyunits Hayastani handrapetutsyan taratsk tarber tesaki berneri nerkrmamb zbagvov anzants kogmits Iran yev nuyn maksayin ket i maksayin tesuch AP-in aranznapes khoshor chaperov kasharktalu առաջարկը վերջինի եւ այլ պաշտոնատարանց անձհետ նախնական համաձայնությամբ նշված անձանց օկտին ակնհայտ ապօրինի գործողություններ կատարելու եւ որոշակի գործողություններ կատարելուց զրըն պահ մնալու համար այդ պայմանավորվածությունը ձեռքբերելուց հետո հիշյալ պաշտոնատարան zinc տնտեսվարողների octin ակնհայտ ապորինի գործողություններ կատարելու այնը նրանց կողմից Իրանի Իսլամական Հանրապետությունից մեղրի անցակետով մետաղե ամրաններ եւ ավտոմեքենայի շարժիչի հովացման համար նախատեսված հեղուկներ մաքսային հսկողությունից թաքցնելու եւ մաքսային ձևակերպման ընդհանրակարքերը շրջանցելու եղանակով Հայաստանի Հանրապետության տարածքներ մուտելու եւ այդ կերպ մաքսային վճարներ կատարելուց տնտեսվարողին ազատելու դիտավորությամբ չեն կատարել իրենց ծառայողական պարտ ություններ այնը հաստատապես իմանալով Բեռնատարներում մաքսազերծման յենթակա ապրանքների արկայության մասին դրանք մաքսակետի հսկման տակavar հասնելուց հետո մաքսային օրենzdրությամբ սահմանված կարգով ձևակերպման են ընթարկել չեն հաշվառել չեն կշռել թակծրել են տրանսպորտային միջոցում հայտարարագրման յենթակա ապրանքների արկայությունը Այնուհետև Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի հուլիսի 30-ի թիվ 865 գիծնա որոշմամբ ճան համաված ապրանքի մաքսային հայտարարագիր չներկայացնելու եւ պատասխանատու պաշտոնատար անձ կողմից ավտոմեքենայի արտաքին զննում Բեռնային մասում կիրառված ապահովման միջոցների ամբողջականության ստուգում ճիրականացնելու պայմաններում չեն կիրառել Հայաստանի Հանրապետության մաքսային մարմինների կողմից օգտագործվող մաքսային ապահովման միջոցներ։ Դրանց վերաբերյալ համապատասխան աշխատրումներ չեն կատարել Բեռն ուղեկցող փաստ Զինորեն զերության համանված կարգով չեն լրացրել եւ չեն ներկայացրել ապրանքների եւ տարանցիկ հայտարարագրեր չեն կատարել փաստաթղթային եւ փաստացի հսկողական անդրաժեշտ գործառույթներ փոխարենը տրանսպորտային միջոցները թույլատրել են տեղաշարժել մանրակրկիտ զննման մասնաշենք եւ Բեռնատար ավտոմեքենաների կայանատեղ իսկ այնուհետեւ ռենտգեն դիտարկման եւ նկարահանման մասնաշենք Դրանից էլ իրանց հանցավոր գործունեությունը <th>ակցնելու նպատակով կազմել եւ ծարայողական կնիքով հաստատել են բերի տեղափոխման աշտոնեական փաստաթղթեր հանդիսացող ակնհայտ կեղծ տեղեկատվությամբ ներքին տարանցիկ հայտարարագրեր։ Գաշարք տվողին պատկանող մաքսազերծման յենթակա բերները նախապես որոշված վայր անարքել հասցնել նապահովելու ճանապարհին հնարավոր ստուգումների դեպքում դրանք ստուգող անձններ կայացնելու եւ այդ կերպ կիրառված հանցավոր մեխանիզմը խողարկելու նպատակով կեղծված հայտարարագրերը դրամադրել են բեռնատարների վարորդներին վայր հասնելուց հետո դրանց ոչնչացման պայմանով Մշակված ցանցավոր սխեմայի ղիրարման պայմաններում 2020 թվականի ընթացքում Բեռնատար ավտոմեքենաներով Իրանի Իսլամական Հանրապետությունից Մեղրի անցակետով մաքսային հսկողությունից ཐակցնելով Հայաստանի Հանրապետության տարածք են տեղափոխվել ընդանուր 70250 տոննակաշով մետաղե ամրաններ եւ 23 տոննակաշով ավտոմեքենաների շարժիչի համար նախատեսված հովացման հեգուկ, որբիսի գործողությունների դիմաց դᑕացել են առանձնապես խոշոր çapերի կաշարկ։ Վերօգեալիզ բացի Ձեռնարկատիրական գործունեությամբ վող եւ Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրում գրանցված ընկերության սեփականատեր ՎԴ-ն 2020 թվականի սեպտեմբերից մինչեւ 2021 թվականի մարտի 3-ը իր առ Legal ընկած ժամանակահատվածում նպատակ ունենալով Իրանի իսլամական հանրապետության տարածքից մաքսային հսկողությունից ཐակցնելու եւ մաքսային ծevoկերպման ընդհացակարքերը շրջանցելու եղանակով Հայաստանի հանրապետության տարածք ներմուծել Drift 7000 SEI 40 ավտոմեքենաների շarjիչի համար նախատեսված Իրանական արտադրության ավտո գրեջ դիմել է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հարավային մաքսատոմ աղջության مەգրիի մաքսային կետ բաժնի աշխատակիցներին եւ համոզելու եղանակով նրանց դրդել է ճարաշահել իրենց պաշտոնեական լիազորությունները այնը ավտոյուղերը բացթողում ներքին սպարման համար մաքսային ընդհացակարքի շրջանցմամբ Հայաստանի հանրապետություն ներկրելու եւ այդ կերպ առանձնապես խոշոր չափերի հարկեր եւ տուրքեր վճարելուց խուսափելու համար պաշտոնատար անձանց կազմից համազանություն ստանալուց հետո Իրանի իսլամական հանրապետությունում հաշվառված տ հապատասխան մաքսային ձևակերպման Հայաստանի Հանրապետությունը տեղափոխվել ավտոմեքենաների շարժիչի համար նախատեսված Իրանական արտադրության ավտոյուղեր, որոնք Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հրաֆային մաքսատուն վարչության Մեղրիի մաքսային կետի բաժնով Հայաստանի Հանրապետության տարածքներ մուծվել բացառապես նույն մաքսատան բաժանմունքի Պետ ՀՄ-ի հերթափոխի ընդացքում։ ՀՄ-ն եւ նշված օրերին իր հետ հերթափոխի մեջ գտնված պաշտոնատար անձանց անձնիցացող Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հրա դիմaksային կետ բաժնի միշարք մաքսային տեսուչները նախնական համաձայնության գալով իրար հետ եւ հաստատապես իմանալով բեռնատարներում մաքսազերծման յենթակա ապրանքների արկայության մասին դրանք նախատեսված հաշվան տաղավար հասնելուց հետո մաքսային օրենsdրությամբ սահմանված կարգով մաքսային ձևակերպման չեն ենթարկել մասնավորապես նույն օրերին մաքսային տեսուչները ճարաշահելով իրենց պաշտոնեական լիազորությունները եւ չկատարելով իրենց ցարայողական պարտականությունները չեն կշռել բեռնատար ավտոմեքենաները դրանց տվյալները չեն մուտքագրել միասնական բազա որից էதோ առանց սահմանված փաստաթղթերի թույլատրել են Բեռնատարների ելքի մաքսակետից կեղծ տեղեկություններ ներառելով Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հարավային մաքսաթոռն վարչության Մեղրիի մաքսային կետի բաժնի ելքի Մատյանի տրանսպորտային միջոցի համարանիշի լրացման վանդակերում դրանում Բեռնատարի իրական համարանիշի փոխարեն նշելով նույն մաքսային կետ երբևէ մուտք չգործած եւ գույություն չունեցող տրանսպորտային միջոցի հաշվառման համարանիշ Խմբային շահերից ելնելով Պաշտոնեական փաստաթղթերում ներառելով ակնհայտ կ առելով պաշտոնեական կերտիքներ Վերօգրյալ գործողությունների արդյունքում քաթարվել է Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսային ծառայության բնականոն գործունեությունը տնտեսվարող է հուսափել է ծեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու և Հայաստանի Հանրապետություն մեծացավալ ապրանքներ ներմուծելու դիմաց օրենքով սահմանված առանձնապես խոշոր չափերի մաքսատուրք, ակցիզային հարկ, ավելացված արժեքի հարկ և բնապահպանական վճար վճարելուց այդերբ պետության օրինական շահերին պատճառելով էական վնաս, որն ազգուշության առաջացրել է ցաներ հետևանքներ։ Դեպքի <Depki>, արդիվ Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության Ծառայության Քննչական Դեպարտամենտում հարուցված քրեական գործով կատարված մեծածավալ քննական եւ այլ դատավարական գործողությունների, ինչպես նաեւ դրանց զուգահեռ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում թվով 1332 տակար ավտոյուղ բեռնված եւ 25 ճանապարհով Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքасած Բեռնատար ավտոմեքենան Բեռնաթափելու ժամանակ հայտնաբերվել եւ արգրավվել է Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության Ծառայության աշ Քրեական գործով կատարված շուրջ 1 տասնյակի ծավալի խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել են 25 ճանապարով բարբերաբար Հայաստանի Հանրապետություն-Բեռներ տեղափոխելու փաստը հավաստող ապացույցների բավարար համակցություն, այդ թվում գեղձ գրառումներ, ապօրինակող պաշտոնեական փաստաթղթեր, մատյաններ, հայտարարագրեր, զնվել են 20 համակարքիչները, որոնցով པར་զվել է, որ մաքսակետով անցած եւ քրեական գործով հետաքրություն ունեցայสนող Բեռնատար ավտոմեքենաների տվյալները չեն մուտքագրվել Պետական եկամուտների կոմիտեի էլեկտրոնային բազաներ տեսվարողներին ազատելով հարկեր турքեր վճարելուց եւ մյուսների հանդեպ ստեղծել անհավասար մրցակցային պայմաններ։ Քրեական գործով ձերբերված ապածույցների բավարար համակցության պայմաններում որոշումներ են կայացվել մաքսային բաժանմունքի պետին՝ տեղակալին, մաքսային բաժանմունքի երկու տեսուցիչներին, նրանց օժանդակած անձին, Բեռնատար ավտոմեքենայի վարորդին, թվով 3 տնտեսվարողներին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով որպես մեգադրյալ ներգրավելու մասին եւ նույնն օրը նրանց դվել կալանավորումը իսկ՝ մյուս 3-ի նկատմամբ ընտրվել են անազատության հետ չկապված խախանման միջոցներ ձերնարկվում են անդրաժեշտ քնչական եւ այլ դատավարական գործողություններ հանցավոր մեխանիզմի կիրառման արդյունքում պետությանը պատճառված վնասի իրական չափը ճշտելու մաքսային տեսուչների եւ տնտեսվարողերի կողմից կատարված այլ հանցավոր դրսեւորումները բացահայտելու կորոպցիոն մեխանիզմումներ գրաված անձանց ամբողջական ճերժանակա պարզելու եւ նրանց արարքներին համաժեք քրեայ իրավական գնահատական տալու ուղությամբ Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է տնտեսվարող սուբյեկտներին իրենց գործունեությունը ցավալել բացառապես օրինական դաշտում եւ զերծ մնալ կոռուպցիոն դրսեւորումներից։ Ծանոթում. յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։